Մայիսի 15-ի լույս 16-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը համեմատաբար հանգիստ է եղել։ Հակառակորդը շարունակել է խախտել կրակի դադարեցման պայմանավորվածությունը, հիմնականում օգտագործելով տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական դիրքերի պահպանությունը։ Չնայած այն հանգամանքին, որ եղանակների տաքացման հետ տարեցտարի օձերի թիվն է շատանում, օձի խայթոցի դեպքերը վերջին 10 տարիների վիճակագրական տվյալներով աճելու կամ նվազելու միտում չունեն։ Կապանի բժշկական կենտրոնի վնասվածքաբանության բաժանմունքի վարիչ Սարիկ Աթաջանյանի խոսքով այդ շրջանն ավարտում են 1 կամ 2 դեպքի տարբերությամբ։ Վերջին 10 տարվա ընթացքում միջինացված թվերը չեն շատացել։ Տարվա ընթացքում 7-8 դեպք, անցյալ տարի քիչ են եղել դեպքերը, 4 դեպք ենք ունեցել ընդամենը, բայց թունավորոցի գծած, բայց կարեջի գծած շատ եք ունեցել, 7 դեպք ենք ունեցել, հա, չէ, շատացում չկա, բնական է, եղանակները շոգ են արդեն, սողորները ակտիվանում են տաք եղանակներին, հա, ուղղակի պետք է գյուղատնտեսական աշխատանք կատարող անտառում աշխատող մարդիկ զգուշանան, ինձ խայթելու դեպքով առաջին պահից մտածել շտապ հիվանդանոց տեղափոխվելու մասին։ Ցանկալի է, որ հիվանդին բերեն, ոչ թե ինքը գա։ Հիվանդին բերեն, որ մարմինը երբ որ ակտիվ շարժվում է, արյան շրջանառությունը ակտիվանում է, որը բավականին մեծ վնաս է հասցնում օրգանիզմին, թույն արագ է տարածվում։ Այս տարի արդեն օձի կծածի 1 դեպք են արձանագրել։ Առաջին դեպքը այո ունեցել ենք 4 օր առաջ է ընդունվել Վարդևան գյուղից, նախկին Գյուդակլուից, իր տամբակում, օձի ճուտ, 30-35 սանտիմետր երկարությամբ թունավորոց է կծել, աջ ձեռքի երկրորդ մատից, ինքը շտապ դիմել է հիվանդանոց, արագ կատարել է միջոցառումները, ներկապային վիճակը կարելի համարել բավարար։ Շտապ դիմում են, դեղորայքը շտապ արագ ստանում են հիվանդները, դեղորայքի խնդիր չկա, հակաթույնի խնդիր չունենք, բոլոր դեղորայքը կա, անհանգստանալու բան չկա, Աստված չանի, պատրաստ ենք օգնելուն։ Բաժանմունքը ժամանակին ձեռք է բերել հակաթույն և անհրաժեշտ բոլոր միջոցները հիվանդի հետագա բուժումը շարունակելու համար։ Պոլիվալենտ շիճուկն է, այսինքն այստեղ արդեն կարևոր չէ, թե ինչ օձ է կծել, բոլոր թույների դեմ այդ պատվաստանյութը կա նույն ֆլակոնի մեջ, այնպես որ անհանգստանալուց է բան չկա, միշտ եղել է, ծմերլեն ենք ունեցել, քանի որ անցյալ տարի վերջին թունավորոցի գծած ունեցել ենք նոյեմբեր ամսի վերջին, դա հազվագյուտ հանդիպող բան է, բայց ունեցել ենք, այս տարի առաջինն է, եղանակները նոր է տաքացել, նոր են ակտիվանում, գյուղատնտեսական աշխատանքները նոր է սկսում, այնպես որ պետք է զգուշանալ։ Իդեպ Սարիկ Աթաջանյանը հայտարարեց, որ օձի խայթոցի դեմ բուժումն անվճար է։ Բուժման ամբողջ ընթացքը համարվում է պետպատվեր, պետական վճարի հիվանդները չեն վճարում, պետության կողմից երաշխավորված բուժ օգնություն է, եթե այստեղ կարևոր չէ պետությունը ինչքան է տալիս, եթե վերցնենք, որ պետ պատվերի շրջանակներում պետությունը ինչքան է տալիս և ամբողջ միջին ծանրության դեպքում ինչքան դեղորայք է ծախսում, ծախսը կարող է նույնիսկ 3-4 անգամ գերազանցել, բայց նշանակություն չունի, դա արվում է հիվանդանոցի հաշվին։ Այս տարի արձանագրվել է նաև կարիճի խայթոցի 2 դեպք։ Այս տարի 2 կարիճի դեպք եք ունեցել արդեն, մեկը այգու, մեկը իրենց տանը, կարիճի դեպքում թունավոր ունել, եթե մարդը ինքը ալերգիկ է, ֆոն կա, ալերգիկ ֆոն, շատ վտանգավոր է, անաֆիլակտիկ շոկից կարող է հիվանդին կորցնել, թույնի դեմ միջոցառումներ է արվում, ալերգիկ ֆոնն է ընկճվում, բայց օձի կծածի ժամանակ լրիվ այլ է։ Սարիկ Աթաջանյանը զուգահեռներ տանելով օձի, կարիճի, ինչպես նաև մեղուի և իշամեղուի խայթոցների միջև ասաց, որ դրանք բոլորն էլ վտանգավոր են և շատ կարևոր է ժամանակին բժշկական օգնություն ստանալը։ Օձի թույնը ինքն իրենց ներկայացնում է մարսողական ֆերմենտ է դա, այսինքն ինչ է օձի թույնը, օձը խայթում է կենթանուն, թունավորում, կենթանին սատկում է, սկսում է մարս վեր հյուսվածքները կենթանում, այդ թույնի ազդեցության տակ, այսինքն օձին մարսողական պրոցեսները հեշտացնող, դա մարսողական ֆերմենտներ են, երբ որ առաջին օգնության ժամանակ ասում ենք հարկավոր է արտածծել, բերանով արտածծել թույնը,
artațățel. Voroș marcat mod tăpăvoluțiunea asta nu va tuina ce, dar marșoa cam fermete, bolori să organizăm ca, marșoa cam fermete ne arcum, cai cai o megi suvați cnerea, ai de la dema bujum ne arcum. Isc megun, carice, carice da mijate, și atare ce ghidem da mijate, da mijate, megun, ișa megun, căret ne revoltăm. De la tuini meci can, neuroparalitic, nu ter, asigur incelinum. Կծելու պրոցեսում ներվային համակարգում է խախտում տեղաշարժեր առաջանում, այդ դրա դեմ բուժում ներառվում։ Շղափանում մեղվի կծածից մահվան դեպքեր են եղել։ Մեղվի կծածից այո մահվան դեպքեր են եղել։ Եթե անցյալ տարի, եթե չեմ սխալվում, Շերվանյանց գյուղից, եթե չեմ սխալվում։ Չի իմացել, թե մեղուները հարձակվել են կծել շատ քանակությամբ։ Իսկ տարիներ առաջ են եղել խղափանում մեղվի կծածից։ Անաֆիլակտիկ շոկի առաջանում չեն ազդում հիվանդանոց վերան։ Այնպես որ դա վտանգավոր բան է, այո։ Լինում է դեպքեր, ասենք կծելու դեպքում կվինք է հայտույց է կոչվում, ասենք կոկորդն է հայտուցվում, հետաբար եթե հիվանդանոց չի դիմում, ինչ է լինում, եթե կոկորդ հայտուցվում է, մարդ խեղդվում է։ Ուղղակի աչքի դեմում մարդ կոհետ զրուցելով խեղդվում է։ Բժիշկը նաև խորհուրդներ տվեց։ Բժշկական օգնությունը դրանք հակաալերգիկ դեղորայքների ներարկումն, ասենք եթե մարդը գտնվում է գյուղում է, այնտեղ բնական է, բուժ ամբուլատորիա կա, բուժ քույր կան, բուժ քույրերը տիրապետում են, որ ասենք մեղվի կծելու դեպքում, ասենք թունավոր միջատների կծելու դեպքում, ինչ կարելի է ներարկել, հասկանալի է, դրանք անում են։ Ու քաղաքացիները առաջներում ընդունված էր, կսում էին ինչ-որ բաներ, մածում էին կսում, նպատակը մեկը նախ, մակերեսը հովանա, սարի, որպեսի թույնը դանդաղ ներծծվի օրգանիզմ, հիմնական նպատակը դա է։ Սովորական մեղուները, որոնք որ տանը պահում են, այդ մեղուները խայթելու պրոցեսում, խայթը մարմնից պոկվում է մնում մարմնում, դա հեռացում են, իսկ իշամեղուները վայրի մեղուների մոտ դա չկա, վայրի մեղուն կարող է միանվակ մի մարդու մի քանի անգամ խայթել։ Եվ չէ, նշանակություն չունի, եթե մարդը ալերգիկ ֆոնկամոտը, ցանկացած միջատի խայթոց վտանգավոր է։ Գիտեք չէ, ասենք մարդ կա, ալերգիկ է, հիվանդանոց է գալիս, առաջին իսկ պահին նա ասում է, որ ես ալերգիկ եմ, մենք արդեն հաշվի ենք անում որոշ դեղորայքների, ներարկումները, որովհետև կարող է մարդու մոտ այդ ալերգիկ ֆոն առաջանա, հետո այլ խնդիրներ առաջանան։ Պաստորեն, օցերն ու կարիճներն արդեն իսկ ակտիվացել են, ու եթե օցերի, մեղուների և իշամեղուների դեպքում նրանց խայթելը պաշտպանվելու միջոց է, ապա կարիճի դեպքում այդպես չէ, նա պարզապես գտնում է իր զոհին ու խայթում, ուստի անհրաժեշտ է ծայրահեղ զգույշ լինել, իսկ անհրաժեշտության դեպքում անհապաղ դիմել բժշկի։ Ворокման շրջանի մեկնարկն արդեն իսկ տրվել է եւ կապանջր օգտագործողների ընկերության տնորեն Օնիկ Աթայանը ձեռնամուխ է եղել համակարգային ընթացիկ խնդիրների լուծմանը։ Համակարգը ինչքան գնում հնանում է, վթաներ ավելանում է եւ ասենք ավելորդ կրկնակի ծախսեր են կանում ջուրը բնակիչներին հասցնելու համար։ Այս տարի բաժանորդների թվի էական փոփոխություն չի արձանագրվել, կան մի քանի պայմանագրեր, որոնց մշակումն ընթացքի մեջ է։ Պայմանագրի թվի ավելացում համարյա թե չկա, կա մի փոքր, մի 5-6 պայմանագիր ավելացել ես տար, բայց ինչքան գնում դեռ պակասում են ջրօգտագործողները, հողերը չեն մշակում, հատվածներ ունենք, որ նախկինում ասենք 20-30 հատված կար, հողատարած կար, որ մշակում էին, արդեն չեն մշակում։ Ընկերությունը սպասարկում է Կապանը և Հարակից երկու գյուղ։ Հիմնականում Կապանն է, Սյունիք համայնքը և Դավիթբեկ համայնքը։ Վարձավճարի չափի փոփոխություն չի եղել, բաժանորդները պարտաճանաչ ձևով վճարում են սպառած ջրի դիմաց։ 100%-ի շեմին ենք հասնում հավաքագրման։ Մեր մոտ որ գցում ես մեր համակարգում ամենաբարձր ցուցանիշներով հավաքագրում մենք ենք անում։ Այսինքն մենք ենք անում չի համար ոնց խին, անում ոտը մերը շատ քիչ է նախ, ամենափոքր ջոնը մեր Ղափանի ջոն, Եվ տարածքներ էլ չունենք, շատ է արդեն ստիպված էլ, բնակիչները երևի գիտակցում են, որ փոքր է, միջոցները շատ քիչ են եւ արդեն վճարում են։ Վճարում են մասին ես բողոքներ չունեմ առայժմ։ Օնիկ Աթայանն ասաց, որ ջրի մեծ քանակությամբ պաշար ունեն եւ կբավականացնի պատվով անցկացնելու ոռոգման շրջանը։ Դե ինչքան էլ երաշտալինուն, ճիշտ ասած մինչև հիմա դեռ ջրի պակասություն չենք զգացել։ Կա ջուրը, կա
Ինչ վերաբերում է կառույցի խնդիրներին, ապա ինչ համակարգը կառուցված է 70-ական թվականներից եւ իրենց պիտանելության ժամանակ արդեն վաղուց անցել է։ Իսկ նոր ծրագրեր վերականգնման բանի համար չկա, փակուղի է։ Պայմանները, փակուղի պայմաններից մեկը նա է, որ ջրօգտագործողները շատ քիչ են, հողատարածքները շատ քիչ են, իսկ վերականգնման համար շատ մեծ միջոցները անհրաժեշտ, իսկ նման պայմաններում կառավարությունը ի վիճակի չեն այդքան մեծ գումարներ դնի, ասենք փոքր տարածքներ ուղղման համար։ Պայմանները մեր ջրատարը մի քիչ սպեցիֆիկ ջրատար է, երկար ջրատարը շատ ճնշումային, եւ հիմնական վթարների պատճառը դա է, որ ճնշումային ջրատարը խոխողները մաշված եւ անդադար վթարներ ալեն։ Դե վերականգնում ենք, դեռ վերականգնում ենք։ Ինչևէ, հույս ունենանք բնությունն այս տարի բարեհաճ կլինի հողի մշակի հանդեպ եւ թույլ կտա ստանալ իր չարչարանքի պտուղները։